Երբչույի Շպռոտը 3 տոնել է 41 ամյակը։ Օրերս Հայաստան ժամանած երբչույին օգտագործել է այս շրջանում Երևանում լինելու փաստն ու խնջույք կազմակերպել հարազատների ու ընկերների մասնակցությամբ։ Ասում է վաղուց էր երազում տարեդարձը տոնել Հայաստանում, քանի որ ինքն այստեղ է մեծացել, այստեղ է իր պատմությունը, այստեղ են իր հարազատները։ Yelaket.am Life-ը ներկա եղել նրա տարեդարձին և ներկայացնում է հետաքրքիր դրվագները։ 7 տարվա դադարից հետո Շպռոտն առաջին անգամ Հայաստան վերադարձավ 2017-ին։ Դեռ այն ժամանակ այնքան էր ոգևորվել հայրենիքում ստացած ընդունելությունից, որ սկսեց ավելի հաճախ ու ավելի մեծ ոգևորությամբ գալ Հայաստան։ Հիմա արդեն անդադար ասում է Երևանում իր օրը շատ հագեցած է, անակնկալներով ու դրական զգացողություններով լի։ Ես արթնանում եմ ու լսում եմ մայրիկիս ձայնը, ծիծաղը, դա ինձ համար աշխարհ արժե։ Ընկերներս էլ ամեն ինչ անում են, որ ես ինձ հատուկ զգամ։ Ես երբեք չէի պատկերացնի, որ այսպիսի զգացողություններ կունենամ, բայց այստեղ ամեն օրս անակնկալներով է անցնում։ Ընկերներից նույնիսկ ասում են՝ բավական է, վատ եմ սովորել։ Ոգևորված պատմեց Շպռոտն ու նկատեց, որ միացյալ նահանգներում էմոցիաներն ավելի քիչ են, մարդիկ չափազանց զբաղված են։ Երևանում էմոցիաներն ավելի շատ են, այստեղ ինձ շատ լավ ավամսկում։ Սա իմ քաղաքն է, որն ինձ կերտել է։ Իմ պատմությունը այստեղ է։ Ընկերների ուշադրությունը շատ է ոգևորում, Անիին ասում եմ մանկուց սիրել է լինել ուշադրության կենտրոնում։ Երևանում դրա պակասը չի զգում, լիցքավորվում է դրական էներգիայի մեծ չափաբաժնով։ Տարեդարձի բոլոր նվերերը տեսնել Անիին դեռ չի հասցրել, բայց նկատեց, որ սիրում է նվերներ ստանալ։ Առավել կարևորում եմ այն նվերները, որոնք ոչ թե թանկարժան, այլ հատուկ ինձ համար են ընտրված։ Ես սիրում եմ այն նվերները, որոնք հատուկ ինձ համար են ընտրված։ Ինքս էլ այդպես եմ ընտրում ուրիշների նվերները, ասաց նա ու հավելեց, որ իր տարեդարձի նվերներից էր, որ Լազարոն հասցրեց վերջնական տեսքի բերել ույր ու Արմինկայի նոր զուգերքը։ Խնջույքի ժամանակ Շպռոտը երգեց ներկայացնելով նաև նոր զուգերքը։ Նա ներողություն խնդրեց Արմինկայից միայնակ պրեմիերա անելու համար։ Նա չէր կարող պարզապես չերգել։ Արդեն Ամերիկայի միացյալ նահանգներում երգչուհիները երկուսով կներկայացնեն տեսահոլովակի պրեմիերա։ Անին իրեն բնորոշ հումորով կատակում է Շպռոտն արդեն մեծ գենի ապա նկատում, որ իր տարիների երազանքն ամփոփող է մայրանալ ու ունենալ ընտանիք։ Փորձում եմ շատ չկենտրոնանալ այդ հարցի վրա, մտածել, որ ամեն ինչ իր ժամանակն ունի։ Հավատում եմ, որ եթե աստծո կամքն է, երեխա կունենա, բայց ցանկությունը ցանկություն է։ Ես ուզում եմ ընտանիք, գուցե կողքից ասեմ, որ արդեն պարավես, բայց ուզում եմ ունենալ սիրած տղամարդ մարդ, բալիկ։ Յուրաքանչյուր կին արժանի է դրան։ Անկեղծ ասած, այս պարագայում ինձ երաժշտական կարիերան չի հետաքրքրում։ Ինձ համար այլ արժեքներ առավել կարևոր են, ասաց նա։